Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի եթերում, մեր տաղավարում հյուրընկալվել է Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ և ներկայումս ամերիկյան համալսարանի դեկան Վաչե Գաբրիելյանը, բարև ձեզ. Բարև ձեզ. Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Գաբրիելյան. Մեկ տարվա մեր կառավարության գործունեության արդյունքները ինչպես է գնահատում և հայտարարված տնտեսական հեղափոխությունը ինչ ընթացքի մեջ է ըստ ձեզ? Արդյունքները ընդհանուր առմամբ տնտեսական ոլորտում, ես մենք խոսեմ տնտեսական ոլորտի մասին, կարելի է գնահատել բավարար, որովհետև կարևոր այն էր, որ տնտեսությունը հեղափոխական փոփոխությունների պայմաններում չարձանագրեց նվազում, և թեև շատ ավելի բարձր նախնական տեմպեր կային, այդ տեմպերը իջան, սակայն մենք ունենք գլխավոր առումով տնտեսական աճ, և այդ տնտեսական աճը բազմաթիվ գործոնների արդյունք էր, այդ թվում որոշակի ոգևորության, հատկապես փոքր տնտեսվարողների մոտ. Այս առումով ընդհանուր առմամբ դա գնահատական է։ Տնտեսական հեղափոխության մասին ես արդեն իսկ արտահայտել եմ, որ եզրը մեկնաբանության կարիք ունի, քանի որ տնտեսական հեղափոխություն որպես կանոն կարելի է հասկանալ մի քանի կոնտեքստներով, ասենք կարելի է հասկանալ, մենք խոսում ենք ունեցվածքի վերաբաշխման մասին, կարելի է հասկանալ, մենք խոսում ենք արտադրողականության սև ընթացաճի մասին, կարելի է հասկանալ, մենք խոսում ենք իրավահարաբերությունների նոր ձևավորումների և կարգավորումների մասին։ Հիմա դեռևս ես ի վիճակի չեմ գնահատելու, թե որ ոսպնյակով կամ որ անկյունից մոտենալ այդ հարցին։ Եթե մենք նայում ենք, ասենք, դասական տնտեսական հեղափոխությունների տրամաբանությամբ, որը առաջին հերթին հիմնված է որոշակի արդյունավետության աճի վրա արտադրողականության, ասենք արդյունաբերական հեղափոխության ժամանակ դա Անգլիայում ածխից ստացված էներգիայի վրա արտադրությունն էր, վերջին տասնամյակներում դա տեղեկատվական տեխնոլոգիաների ներմուծումն է արտադրության մեջ, եւ ասենք 4-րդ հեղափոխության կամ 4-րդ ինդուստրիալ հասարակության մասին ենք խոսում, եւ այլն եւ այլն։ Հիմա հատկապես մեր արտադրողականության վրա որ գործոնը պետք է ազդի և ինչպես, ես դժվարանում եմ դեռևս դա կոնցեպտուալ մակարդակով ինձ համար տեղայնացնել։ Հուսով եմ, որ դեռևս կլինենք հայլեր և ծրագրեր, որոնք հնարավորություն կտան արտադրողականության շեշտակի աճ ապահովել, թե ինչպիսին են դրանք և որ ճյուղերում են, ես դեռևս չեմ կարող դա մատնանշել։ Նշեցիք, որ մենք տնտեսական անկում չենք ունեցել, համենայն դեպս այս քաղաքական փոփոխության ֆոնին, իսկ դրա պատճառը ո՞րն էր։ Դժվարանում եմ միանշանակ պատճառներ տամ, բազմազան եմ, բայց մի քանի կարևոր, որովհետև նախ ծրագրեր ըստեյության չեն կանգնեցվել, երկրորդ ընդհանուր առմամբ ժողովրդի սպասումները, որպես այդպեսին, դա նաև երևում է արտաժողովրդի շուկայից, այն էր, որ էական փոփոխություններ չեն լինելու և ճնշումների տեսակետից մենք նույն ավելի շատ վալուտա առնելու, պահելու կամ ինչ-որ բան անելու տեսակետից չենք ունեցել, և բացի դրանից հատկապես փոքր արտադրողների մոտ կա որոշակի ոգևորություն, որը բերել է նրանց փոքր արտադրողների, տնտեսվարողների, պարտադիր չի միայն արտադրողների, որոշակի ոգևորություն, որը նրանց մոտ բերել է լրացուցիչ ռեսուրսներ ընդգրկելու, և եթե նայում ենք, ասենք, արդյունքները տնտեսական աճի, ապա եթե նայենք սպառումը, որոշակիորեն մասնավոր հատվածի սպառումը մեծացել է, դա նշանակում է, որ նաև որոշակի լավատեսություն կա, թե ապագայի վերաբերել, թե այդ ամեն ինչը հետագայում շարունակական լինելու վերաբերել։ Այսինքն, որքանով էլ դա լինի ոչ տնտեսական գործոն, ոգևորությունը դա որոշակիորեն ազդել է թե սպառման, թե փոքր ինվեստիցիաների գեներացման վրա։ Մնացած տեսակետից կրկին կա բավականաչափ կայուն քաղաքականություն, որը տարվում է կենտրոնական բանկի կողմից մակրոտնտեսական և ֆինանսների նախարարության կողմից, այլ բավական կայուն խնայողական, այսպես ասած, ոչ էքսեսիվ, ոչ ավելցուկային ուղղակի անիմաստ ծախսեր անելու կամ անիմաստ լավ երևի ճիշտ չէ, ավելցուկային ծախսեր անելու դրամաբանություն չկա, որը նշանակում է, որ մակրոտնտեսական կայունության տեսակետից այդ երկու ինստիտուտները որոշակիորեն վստահություն են ներշնցել մակրոտնտեսական վիճակը լավ պահելու համար։ Իհարկե, այդտեղ էլ որոշակի խնդիրներ կան, բայց ամեն դեպքում հիմնական գործոնները, եթե շատ բարձր մակարդակով նայենք, դրանք են։
Պարոն Գաբրիելյան, իշխանությունը նշում է, որ իշխանապահությունից հետո մեր երկրում ներդրումներից ավելը գնալով ավելանում է, մենք նոր ներդրումներ ունենք, դեռ հույսեր էլ կան, որ նոր ներդրումներ են լինելու։ Հիմա եթե մենք տնտեսության անկում չենք ունեցել, սա բարենպաստ միջավայր է ներդրումներ ներգրավելու համար, այսինքն Հայաստանը որպես այդպիսին հետաքրքրություն ներկայացնելու է ներդրումների համար։ Գիտեք, ներդրումների համար հետաքրքրություն ներկայացնելու ամենակարևոր խնդիրը ավելի մեծ շուկայի առկայությունն է, քան Հայաստանում, եւ շատ ներդրումների, հատկապես ես խոսում եմ խոշոր ներդրումների համար, իհարկե կարող են լինել նաեւ այլ տիպի ներդրումներ, շատ հաճախ մենք ունենք հայրենասիրական, ասպես կոչված ներդրումները, ոչ միայն ասենք հայրենիքին օգտալու նպատակով, բայց Սփյուռքում աշխատած գումարները, այդում շատ հաճախ Հայաստանի բնակիչները, որ այնտեղ աշխատում են, այստեղ հետ են բերում, մանր մակարդակով կան խոշոր ներդրումներ, ես առայժմ չեմ տեսնում, եւ դրանք կախված են բազմաթիվ գործոններից, բայց նախ եւ առաջ պետք է հասկանալ մեր շուկայի չափի, կարողության եւ այլնի մասին։ Եթե մենք կարողանանք, ասենք, Եվրասիական տնտեսական միության շուկայի պոտենցիալը օգտագործել ամբողջովին, ինչ որ ձևով Իրանի շուկա մտնել ավելի մեծ չափով, երբ որ ունենք Եվրասիական տնտեսական միության եւ Իրանի հետ համաձայնագիր եւ այլն, դա կարող է ընդլայնել։ Սակայն դեռևս այս պահին նոր ավելի խոշոր նախագծեր, որոնք ենթադրում են մեծածավալ ներդրումներ, դեռևս չկան, եւ դրա համար դեռևս բավականաչափ ժամանակ է պետք եւ աշխատանք։